Փող ստացողների լավագույն ներկայացուցիչն է։ Կարելի ասել, փող ստացողների ֆեդերացիայի նախագահն է։ Նրա աջ ձեռքը Գաջիշխանը շատ լուրջ իրավաբան է։ Կարողանում է սվաղել ցանկացած պրոբլեմ օրենքի հետ։ Ու ինքը շատ հաճախ է այդ անում, որովհետև երբ որ Լիպոն չի կարողանում փող ստանալ, կատոկում է դիմացի կանգնածին, վրով անցնում է։ Այսինքն ինքը կարող է ուզենա ինձ տա սպանի։ Չի բացառվում, որ ինքը գնա այդ ծայրահեղ քայլին, բայց ինքը չի համարձակվի անձամբ դա անել։ Ինքը քեզ զակազ կտա Սամասվալ Աբոյին։ Հանդիպմանը էս երեքով լինելու։ Опять տալիս ենք ռևիշի, ուրիշի վրա խնդալուց անցյալ է դիշի։ Ջեբին է սարքելված ա, մյուսին վնասակար, ինձ ասում են էդի վատ ա, պետք չի վնասակար ա, դες եմ, իս սենց եմ, ու ինձ դզում ա, տնջից դու սատկում ես, կարը տզում ա, ինչ են դուք անում եք շուտվանից անցել եմ, ապեդ եմ մսել եմ, դրե ու կարացել եմ, հասնել բո աշխարհը տենում նեգատիվ, մեջս լիքը նիկոտին, մեկ-մեկ է նարկոտիկ, լսի ռեպը փողոցի, առանց ֆիլդ ու ֆլյուշկա, տեղ։